Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքական զարգացումներ ենք այսօր քննարկելու վերլուծաբան Արգիշտի Կիվիրյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Կիվիրյան, երկու մասի բաժանենք՝ արտաքին զարգացումներ եւ ներքին։ Ուրեմն առանց թաքուն խաղերի Ռուսաստանի արտգործնախարությունն է այս հարաբերակումն արել Երևան-Բաքու հարաբերությունների կարգավորմանը նոր դերակատարների ներգրավման մասին արտահայտվելիս։ Ինչ ասել կուզի պաշտոնական Մոսկվան։ Երևանն ու Բաքուն թաքուն խաղեր են տալիս։ Դե գիտեք, նայեք, մենք պետք է հասկանանք ով ինչ է ուզում։ Այս տարածաշրջանում ներգրաված բոլոր գերտերությունները ունեն մի նպատակ. Պահպանել և հնարավորության դեպքում ավելացնել իրենց ազդեցությունը այս տարածաշրջանում. Եվ նաև դրան զուգահեռ թույլ չտալ մնացած խաղացողների դիրքերի ամրապնդումը և ընդլայնումը այս տարածաշրջանում. Այդվում ռեգիոնալ խաղացողների։ Եվ ռեգիոնալ, և գերտերությունների ուժի կենտրոնների մասին է խոսքը համապատասխան։ Եվ ըստ դրա իրենք ձևավորում են իրենց քաղաքականությունը, իրենց օրակարգերը։ Հիմա ընդ որում այդ վարկագծով առաջնորդվում են բոլորը, դա քաղաքականության հենց այբուբեն, որովհետև ցանկացած պետություն ղեկավարում է միմիայն իր շահով։ Հիմա արանքում իհարկե Հայաստանն ու Ադրբեջանը կարող են տալ ինքնուրույն խաղեր, կարող են չտալ ինքնուրույն խաղեր, բայց քանի կան գլոբալ խաղացողները, այդ ինքնուրույն խաղեր տալ չտալը որևէ արդյունք չի կարող ապահովել։ Դե անհանգստացրել է, չէ՞, որ Մոսկվան էլ արտահայտել։ Դե Մոսկվան ժամանակ առ ժամանակ եւ Մոսկվան եւ Բրյուսելը եւ Վաշինգտոնը անում են հայտարարություններ, բայց սա ինչ-որ առանցքային յուրահատուկ հայտարարություն իմ կողմից, այսպես ասած, իմաց չունի դիտարկել։ Տարբեր վերլուծություններ հանդիպեցի, որ սա մի տեսակ վերջին կաթիլն է, բաժակը լցվել է Մոսկվայի, դրա համար բացահայտ ասում է, որ թաքուն խաղերի վերջը տալիս եք, կամ իմ մոտ, կամ հարցեր են։ Մոսկվան, նայեք, Մոսկվան, որպեսզի ավելի ակտիվանա այս տարածաշրջանում, ինքը պետք է ուկրաինական հարցը, այսպես ասած, լուծի կամ կունե ինչ-որ համարի լուծ։ Ախր չի լուծվում, ընդեղ ավելի է։ Չէ, դե հինց մի օր ինչ-որ կետի կանգնելու են։ Ղազախստանում է որոշակի բան տեղ ունենում ու տենց պերիմետրով բան ունի։ Նայեք, ուկրաինական հարցը Ռուսաստանի համար ունի ստրատեգիական նշանակություն։ Ի տարբերություն Մոսկվայի, Վաշինգտոնը գտնում է, որ ինքը ապահովել է առավելագույնը։ Մոսկվային կարողացել է ներքաշել այդ հակամարտության մեջ, որտեղ երկու եղբայրական սլավոնական ժողովուրդներ արդյունավետորեն բնաջնջում են իրար։ Ընդ որում, նույնը Վաշինգտոնը կփորձում է իրականացնել Չինաստան-Տայվան հարաբերություններում, որտեղ երկու, մեկ ժողովուրդ, որտեղ երկու կողմը այնտեղ չինացիներ են, այսպես կսկսեն բնաջնջել իրար։ Ակնհայտ է վերջի շրջանում, ուրեմն լարվածության կտրուկ աճի սնուցումը Վաշինգտոնի կողմից, նաև այդտեղ։ Ուրեմն հենց որ դու շատ հեռվում ես գտնվում, դու կարողանում ես ասես խաղացնել այդ ֆիգուրները, որտեղ ժողովուրդները բնաջնջում են իրար, մտածելով, որ ամեն մեկը ինքնաճիշտ։ Բայց արդյունքում կարող է ստացվի երկուսի համար էլ, երկու ժողովուրդների համար էլ շատ վատ պատկեր։ Հիմա, քանի բայց Մոսկվայի համար ուկրաինական կեյսը ունի շատ ստրատեգիական նշանակություն, որովհետև ուկրաինական, այսպես ասած, կեյսում իր անհաջողությունը արդեն շատ ուղղակի սպառնալիք է իր պետականությանը։ Հիմա, քանի ինքը զբաղված է այդ կեյսով, ինքը մնացած հատվածներում փորձում է ինչ-որ ձևով կոնֆլիկտները կառավարելի վիճակում պահել, դրա համար ինչ-որ ռևերսներ է անում, զիջումներ է ապահովում։ Իհարկե, այն մյուս կողմից էլ, քանի որ կա ճնշում կամ խոստումներ, մյուս կողմը ավելի են
ավելի են կարող հակառուսական կեցված դրսել, մասնավորապես վերջի ամիսներին մենք տեսնում ենք, ասենք, նույն Ադրբեջանի հակառուսական պահվածքը, ուրեմն եւ զենք է ուղարկում Ուկրաինա, եւ աջակցություն է ցուցաբերվում, հասավ նրան, որ Իլխան Ալիևը բառացի հայտարարեց, մեղադրեց Մոսկվային, որ Մոսկվան չի կատարում եւ տապալել է նոյեմբերի 9-ի 10-ի այդ հայտարարության կատարումը, ստանձնած պարտավորությունների կատարում։ Սա շատ ուղղակի մեղադրանք է, բայց դրանից հետո սանկցիաներ որոշ հրապարակայնորեն չեն հնչում, ինչի չեն հնչում, որովհետև Մոսկվայի մոտ կա ռեսուրսների սահմանափակում եւ ինքը կզբաղվի ուրեմն նույն ուրեմն Ալիևով, Անդրկովկասով կամ ձեր ասած Ղազախստանով, հենց որ ուրեմն իր մոտ ինքը կկարողանա ուկրաինական կեյսը լուծել կամ գոնե դնել ինչ որ ռեյսերի վրա, կարող է ասենք հակամարտությունը շարունակվի, բայց ինքը այտենց ակտիվ փուլում չլինի, տարբեր մոդելներ կարող լինեն, դրանից հետո ինքը կարող է ավելի այն ակտիվ զբաղվել այս տարածքներով, այնպես չի որ ինքը այսպես ասած ուշադրությունը կտրել է այս տարածաշրջանից, փաստ է որ ուշադրությունը որևէ առումով չի կտրվել, ավելացներ են գնում, բայց ինչ որ առումով որևէ պետության ռեսուրս անսահմանափակ չի, ինքը չի կարող ասենք թույլ տալ իրան ավելին, քան իր դա հասկանալի է, բայց պահվածքը փոքր երկրների ինչով բացատրել, Ալիևի այս իսպատիշկա խփելը, հա, կամ ինչու իսպատիշկա բացահայտ Ալիևի բանի Փաշինյանի կառավարության կամ Փաշինյանի գլխավոր դիվանագետի Լեհաստան այցը, խոսքը Արադ Միրզյանի մասն է, հետո Չեխիա, ակնհայտ ռուսատիած երկրներ, լավ, ինչու ենք սենց բաներ անում, չէ, նայ դե ուրեմն ես չեմ ասում ներքին քննարկումներում ռուսական լեզվի, ռուսական դպրոցների, դե ինչ որ ասենք այդ նույն այդ մեր յուղն է, բայց արտաքին մեսիջներ ենք, չէ, ուղում գնում ենք Լեհաստան, որտեղ ամենա ռուսատիած ասենք քաղաքական էլիտան է, ինչու, նայեք, ուրեմն այն ուժերը, որոնք այսպես ասած վարում են, այսպես ասած մեզ վարում են այդ քաղաքականությունը, հավանաբար երկու կողմերին եւ Բաքվի եւ Երևանի իշխանություններին ուրեմն հափորձում են համոզել, որ Ռուսաստանը պարտվելու է, եւ դուք փորձեք ստեղծել ինչ որ հարթակներ ռուսական այդ նավից թռնելու կամ ռուսական վեկտորը այդ փոխելու առումով, այդ քայլերը ավելի շատ օրինակ Բաքուն է այդ գործի մեջ ներգրաված, որովհետև դե Բաքվի հետևում կանգնած է Թուրքիան եւ Ալիևները վստահ են, որ ցանկացած պարագայում, անկախ թե ոնց կդերձևորվի իրավիճակը, Թուրքիան քաղաքական ուրեմն առևտրի շրջանակներում Ռուսաստանի Մոսկվայի հետ կփորձի իրենց կփրկի իրենց, դրա համար իրանք, նայեք, ինչ որ ձևով, օրինակ հիմա եթե ռուսները հաջողություն արձանագրեն, կարող է տեսնեք Ալիևը գնացել է Մոսկվայի, ինչ որ շփտադեմ փորձում է հանդիպումներ կատարել, դա քաղաքականության մեջ բավականին ընդունված նորմալ բան է, որտեվ Մոսկվան էլ է հասկանում դա, դրա համար Մոսկվան հասկանում է, չէ վերջո իր պարտությունը ինչ կբերի, հա, Ալիևին հանգիստ թողի Հայաստան, հիմա վերադառնանք նույնը, Ալիևը հաղթած տղայա, նույնը տեղի անում Հայաստանի պարագայում, վերջիվերջո բոլորը տեսակ վերջի շրջանում ԱՄՆ-ի ծառայի ղեկավարի այցը Երևան, դա պատահական այդ չէր, իհարկե Կասպայկանց թղերով տեսան Նարիշկինի հետ գնացին, ուրեմն դա իհարկե շղաշված է, մինչև վերջ հասարակությունները չեն իմանա, թե ինչ է տեղի ունեցել, ես վստահ եմ, որ անգամ քաղաքական էլիտաների մեծ մասը չեն տեղեկանա, եւ իհարկե կան մի քանի վարկածներ, վարկած մեկ, որ այստեղ Երևանում տեղի ունեցել ինչ-ինչ հանդիպումներ, այսինքն Երևանը հարմար, ուրեմն հարմար վայր էր, այդպես չեզոք վայր էր այդ հանդիպման համար, բայց կա նաև այլ վարկածներ, մասնավորապես մեկը, որ Երևանին նաև
ծերի հետ բացատրվել էր, որ դու պետք է վերջնական որոշես քո վեկտորը, որտեղ աշխարհը փոխվում է, աշխարհը առաջվա աշխարհը չի, աշխարհը հստակ բաժանվում է, սկսել է բաժանվել այդ երկաթե վարակույրով, եւ դու պետք է ընտրես, թե դու վարակույրի որ կողմն ես, այսինքն տարիներ շարունակ վարվող այն քաղաքականությունը, որ ես չեզոք եմ, կամ ես բոլորի հետ եմ, կամ ես բոլորին սիրում եմ, կարող է էլ չաշխատել։ Այդ Փաշյանի դեմը խիստ դրել են ասելին։ Ես ասում եմ, դա որպես վարկածներ, ես վերջում։ Դեմը դու ձեր կարծիքն է, որպես այն վարկածները, որոնք հնչում են նաև, հա։ Հիմա հաշվի առնելով, որ զուգահեռ, ուրեմն հայտարարությամբ հանդես եկավ այդ հանդիպումից, ուրեմն Թուրքիա, Իրան, Ռուսաստան ղեկավարների հանդիպման ժամանակ, ուրեմն Այատոլլա Խոմինեին, որը բաց տեքստով հայտարարեց, որ որևէ պարագայում Իրանը թույլ չի տա Հայաստանի հետ սահմանի փակում, եւ եթե հիշենք, որ տարիներ առաջ ԱՄՆ-ի ներկայացուցիչ Բոլտոնը Երևանում խոսում էր Իրանի հետ սահմանը Հայաստանի փակվելու մասին, դա կարող է ունենալ նաև, որ քննարկվել է նաև նմանատիպ հարցեր, որ Իրանը դրա համար է արձանագրում, այնպես չի, որ ասենք Այատոլլա Խոմեյնին պատահական այդ արտահայտությունը չէր անի, ընդհորում այդտեղ հնչում են ձևակերպումներ, որ ուրեմն դա հազարամյաս սահման է, այսինքն հայ-իրանական հարաբերություն, այդ տարածաշրջանում հայերը հազարամյա Իրանի հետ շփում ունեն, ի տարբերություն դրանից կարելի հասկանալ այս տարածաշրջանի այլ ազգերի։ Դա առանձին իհարկե թեմա է, Իրան, Միացյալ Նահանգներ, ռեգիոն, Թուրքիան որպես երկրներից, դրանք բոլորը փոխկապակցված են, բայց մեր դեպքում, մեր արև խաղեր տալը, մեր հակառուսական դիրքորոշումը ոչ գուցե բաց այդ, ինչու եք բացատրում, լավ, Ալիևի տարբերություն, Ալիևն է հաղթած, ռեսուրս ունի, BP ունի, հազար Թուրքիա ունի մեջքին, բայց մենք, նայեք, ես դա ավելի շատ բացատրում եմ, իհարկե դա այդ իմ տեզիսը վիճելի է, բայց ես փորձեմ մի քիչ իմ նա ռուսական տուրիստների շնորհիվ իմ սրտի նախարարն ասում է, տնտեսական ակտիվություն ունենք, ռուսական գազը բերում ենք, հացայտիկը ուտում ենք, ռուսական ասենք անվտանգությունը, սպառազինությունը վերցնում ենք ու խփում ենք ռուսներին, նայեք, մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը ուրեմն ինքը բավականին հմտացած է ներհայկական խարտավանքների մեջ, սակայն ուրեմն գեոքաղաքականության մեջ այս մարդիկ կատարյալ սնանկներ են, այլ հարց, որ այս մարդկանց տրվել է իշխանություն հաշվի առնելով իրենց քաղաքական սնանկությունը, դա չես կարող բացառել, որ դրա համար է տրվել, դրա համար են իրենց դեմը բացվել իշխանության դռները, այսինքն հաշվարկը նման ձևով է արված, բայց այն, որ այս մարդիկ քաղաքական, գեոքաղաքական սնանկներ են, դա փաստ է, այսինքն եթե մարդը քաղաքական հմտություններ ունի, ինքը այդ քաղաքական հակասությունների, գերտերության, այս կամ այն գերտերության ինչ-ինչ շահերի սպասարկման արանքում, ինքը կկարողանար ապահովել հայ ժողովրդի և հայոց պետականության տեղը արևի տակ, սակայն այս մարդիկ ապահովեցին իրենց իշխանության ժամանակ հայկական պետականության անկումը, Արցախի որպես ուրեմն քաղաքական, ռազմաքաղաքական միավոր բնաջնջումը, հայոց բանակի բնաջնջումը, այն, որ այնպես չի, որ Հայաստանը որպես, ասում ենք, պարզ է, որ ունեց սահմանափակ ռեսուրսներ, բայց ինքը կարող էր ապահովել բազմաթիվ տարածաշրջանային պրոյեկտներում,
Առավել ևս ինքը իրականության մեջ Հայաստան ունի ստրատեգիական ահռելի նշանակություն։ Իր ուրեմն աշխարհագրական դիրքը դա ապահովում է։ Նայեք այսօրվա դրությամբ բոլոր ռեգիոնալ գերտերությունները եւ խոշոր խաղացողները համաշխարհ։ Իրանք խոսում են տարատեսակ ճանապարհների մասին, փակվելու, բացվելու, որը առնչվում է Հայաստանին, անցնում է Հայաստանի տարածքով։ Սակայն մենք ունենք իշխանության մի իշխանություն, որը անգամ այս մեր ուժեղ կողմերը կվերացի պարտության, ոնց որ վերացեց պարտության նախորդ ամեն ինչը, նորից եմ կրկնում, թե իրանց այլ հարց, որ կարող է հատուկ է տրված նմանատիպ թիմի, լավ, պարոն Գյուրյան, բայց այն, որ այս թիմը այդ ունակություններ կարող է, դա փաստ է։ Ցանկացած իրենց քայլ բերում է հայոց պետականության դիրքերի թուլացման։ Ցանկացած քայլ, այնպես չի, որ ասենք նախորդ իշխանության բոլոր քայլը, հա, նախորդ իշխանությունն էլ էին բերում, այսպես ասած, բազմաթիվ սխալների հետևանքը հետո վայելում էր հայ ազգը, բայց հենց որ նայեք, տարածաշրջանը մտնում է ակտիվության, այս գերակտիվության փուլ, վերջիվերջո մենք պետք է հասկանանք մի բան. Այս տարածաշրջանի վերաբաժանումը դեռ առջևում է։ Ընդամենը այն ինչ որ տեղ է ունեցել, ասենք 2008 թվականին տեղ ունեցել այդ վրացական կոնֆլիկտը, 2020 թվականին տեղ ունեցել Արցախյան երկրորդ պատերազմը, սրանք ընդամենը նախերգանքներն են այս տարածաշրջանի, ուրեմն, մեծ վերաբաժանումը արչևում է, իսկ ազգերը շահում կամ ամեն ինչ կորցնում են այդ վերաբաժանման ժամանակ։ Մեր համար ամենավտանգավորը, որ հենց որ այդ մոտենում ենք այդ վերաբաժանմանը եւ սկսվի ավելի ակտիվ գործընթացներ, մենք ականատես ենք լինելու շատ ավելի ակտիվ ու ագրեսիվ գործընթացներ ընդհանուր տարածաշրջանային։ Եվ այդ բաժանելու, դե, այսպես ասած, բաժանում են թույլերին ուժեղների հաշվի։ Ուրեմն, ու այդ պարագայում մենք ունենք մի իշխանություն, որին, այսպես ես բազմաթիվ անգամ ժողովրդի լեզվով ասած, մի հատ հավաբուն չէի վստահի, ուր մնաց մի ողջ պատերազմով երկիր։ Տեսեք, դուք ասում եք մի հավաբուն չեք վստահի, բայց իշխանությունը շարունակում է իր հաղթարշավը քաղաքական օրակարգի առումով։ Հիմա թուրքերի հետ հարաբերությունն է փորձում կարգավորի, չգիտեմ, գնաճը խայտառակ, բոլոր ոլորտներում պրոբլեմ կա, օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառները թողնենք, կիքսերա, որ լինում է, հա, տարբեր չինովնիկների կողմից, սրան գումարած խաղաղության դարաշրջան, այսպես ասած, ասեցին բացենք, բայց հետո Փաշինյանը խոստովանեց, որ դա նի ֆակտ կամ երաշխիք չկա, որ Ադրբեջանը չի հարձակվի, այսինքն այնպես չի, որ էլի անձեռն մխելի խաղաղության դարաշրջանը, սա հա դա հիմա կամ կլինի կամ հը, այսինքն այսքան խոցելի բաներ կա, բայց մեր ընդդիմությունը չի հաջողվում հանրությանը գեներացնել եւ իրաջակիցների քանակը ավելացնել, ճնշել իշխանություններին Փաշինյանը հրաժարական տա։ Ինչն է պրոբլեմը, հասարակությունն է բութ, պարոն Գիվերյան, անդիմությունն է անբան, թե իշխանություններն են այդքան հանճարեղ։ Դեք քաղաքական բոլոր տապալումների համար արտաքին քաղաքական պատասխանատու են իշխանությունները, իսկ ներքաղաքական պրոցեսների տապալման համար պատասխանատու է այն ընդդիմությունը, որ վերցրել է դրոշը։ Դրոշը վերցրել ես, կամ պետք է հասնես հաղթանակի, եթե ընդունակ չես, գնա տուն։ Դենդիմությունն ասում է, ինչ անեմ, եթե մարդը չի հասկանում, որ իրան վարիս են մորթելու, ինքը ասում է, եկեք մորթեք։ Գիտեք ոնց է, քաղաքականության մեջ, եթե դու մեղքը գցում ես ժողովրդի վրա, ուրեմն դու ընդհանրապես չես հասկանում։ Ասա չի հասկանում, բութա։ Դու ընդհանրապես չես հասկանում, ուրեմն քաղաքականություն, եթե իրանք… Բայց մեծ առումով սխալ է ասում, որոշ մարդկանց մասին։ Ուրեմն քաղաքականությունը հասարակությունները չեն որոշում։
Եթե դու մեղքդ քո ուրեմն բարդում ես հասարակության վրա, թույնդ բարդության թափում ես հասարակության վրա, հասարակությանը մեղադրում ես բոլոր մեղքերի մեջ, բա դու ինչի ես զբաղացրել այն, այսպես նիշան, որը զբաղացրել ես քաղաքական։ Փաշինյանն էլ է մեղադրում, բոլորը մեղադրում են ժողովրդին։ Չէ, Փաշինյանը հենց ողջ խնդիրը նրանն է, որ Փաշինյանը, ես ինչու՞ շեշտեցի, ուրեմն ներքաղաքական խարդավանքների հմտության իրավ, ինքը այդքան խելք ունի չմեղադրել ժողովուրդ։ Չի ասում ժողովուրդ, բայց ասում եմ պատկերացնում եք 50 դավաճանի ենք բռնել։ Չէ, ինքը կոնկրետ խմբերի է մեղադրում։ Հնդիրություն էլ ասում։ Ամեն ձևով փորձելով սիրաշահել ժողովրդին։ Ինքը այդքան գոնե իր խելքը հասնում է այդ մասով, քաղաքական խարդավանքների մասով իր խելքը հասնում։ Իսկ խնդրեմ դիմության մեջ է։ Դե գիտեք ոնց է, նայեք։ Ախր մյուս կողմից էլ մի տեսակ տպարություն չունեք, որ գլխով պատ է փորձում դիմությունը ջարդել։ Չէ, նայեք, պատկերացեք բերդ է։ Հայտնվում են մարդիկ, ասում են, մենք այս բերդը կգրավենք։ Չկարողացան գրավել, ով է պատասխանը, հայտարարես կամ պետք է գրավես, կամ անիմաս չհայտարես, կամ գնալ տունը։ Լավ, հիմա դուք վերլուծաբանեք, օգնեք հասկանալու ինչն է խնդրեմը, մարդիկ են քիչ, առաջնորդը լավը չի, չեն վստահում։ Ընդդիմության քաղաքական հմտությունների բացակայության։ Հիմա մի քիչ ավելի պարզ։ Դրանից ավելի պարզ ոնց կարող է լինել։ Այսինքն ի՞նչ է, Սաղաթելյան իշխանը լավ չի խոսում։ Չէ, ոչ թե լավ, ճիշտ չի խոսում։ Այդ մարդը, նայեք, քաղաքական process-ներ գեներացնելը, process-ների մեջ շատ ավելի լայն զանգվածներ ներգրավելը կամ նմանատիպ մեխանիզմները, դա հենց պահանջում է քաղաքական հմտություններ։ Հիմա եթե դու դա չես կարողանում ապահովել, ուրեմն դա քոնը չի։ Ախր պարոն Քիվիրյան, դու կարող ես ամբողջ օրը նստել խոսալ։ Ինչ քաղաքական հմտություն։ Մարդ ասում է, այդ ցավը կանեմ։ Ուրեմն դանդաղ սկսենք, նայեք, դա մի ասա գալիս են հայերի, քեզ տունդ վառեն, արա, հելի փողոց։ Չէ, գիտեք, նորից եմ ասում։ Ինչ քաղաքական հմտություն։ Նայեք, դա ինձ հմտությունը, որ հասկանաս ոնց անես, որ հասարակությունը։ Հարգելի քաղաքական ուժերի աչի հավատ։ Չէ, ոնց անես, որ հասարակության լավ չէր, չէ, բազմաթիվ process-ներ։ Քաղաքական ուժերի մրցապայքար չի, որ ցեֆ PR օգտագործեց, ամեն ինչ իրականության մեջ քաղաքական ուժերի պայքարն է։ Ներողություն, սա լինել չլինելու արդյոք է, ամեն ինչը քաղաքական, հենց որ դու սկսում ես հասարակությանը, ուրեմն քաղաքական քո իշխանության վերցնելու ցանկությունը, ուրեմն ինչ որ մեսիականությամբ շարժել, հասարակությունը շատ հոյակապ հասկանում է, որ այդ մեսիաներից պետք է կեղծ եռու մնա։ Ամեն գործընթաց դա քաղաքական հստակ պայքար է, ցանկացած գործընթաց, հազարամյակներով է տենց եղել, այնպես չի, որ Հայաստանն ընդամենը նոր ածնվել, հազարամյակներով այս process-ներով անցնում է, ու ամեն անգամ հայտնվում են ինչ որ, գիտեք ոնց է, եթե մի տարի հայ ազգը, գիտեք, անգամ ազգ, որը ուրեմն ազգ, որը որին անգամ ամենահրեշավոր մարդկության հանցագործությունը եղերնը չի կարողացել բնաճնջել, հաստատապես ինքը դեռ շատ երկար կապրի այդ ազգը։ Այլ հարց, որ այո, կան շատ լրջագույն խնդիրներ, չվերացող տեսակ են, ուրեմն կան շատ լրջագույն խնդիրներ, այդ լրջագույն խնդիրների բարակայում կարող ունենալ նորանոր կորուստներ, բայց հենց որ ամեն անգամ, ուրեմն 30 տարի, եթե մենք անենք բոլոր 91 թվից սկսած, կարելի է դաժե մի քիչ ավելի շուտ 88-ից է սկսած, ուրեմն հայկական քաղաքական դասի ելույթները իրանք որևէ առումով չեն տարբերվում այս նույն ելույթներից, ուր որ է կործանվում ենք, ուր որ է բնաջնջվում ենք, եթե ոչ հիմա, ապա վսյո պրծանք, այդ ամբողջը, այս հասարակությունը… Լավ, դուք հետևել եք process-ներին, նախկին 25 տարվա մեջ նման անվտանգային խնդիրներ է։ Նայեք, անվտանգության խնդիրները, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանն էլ չի եղել իշխանության։ Խնդիրը դա չէ, դուք համեմատում եք, միշտ նույնն են ասել քաղաքական ռիտորիկան հետ այլը։ Այն, որ այդ ելույթները հասարակությունը 31 տարի լսում է,
լսում է ու չի արձանգանքում, ուրեմն դու պետք է որպեսի իշխանության վերցնես, նոր բան մտցնես։ Ախր սահմանը նոր բաներ չես հորադիզում էր, ոչ թե գորիսում։ Դու հենց որ նոր բան չես մտցնում, նոր բան չես մտցնում, ուրեմն ստանում ես միշտ ուրեմն չգիտեմ ինչ ասեմ, ես չեմ ուզում վիրավորել, բայց մարդը եթե չի, այսինքն ինչ քաղաքական տեխնոլոգ պետք է լինես, որ ասես ջիգյար, հա սահմանդ հորադիզում չի, գորիսում է։ Ընկեր, ուրեմն քաղաքական, դա ինչ պետք է լինես, հենց քաղաքականությունը դա տեխնոլոգիա է, եթե դու չես տիրապետում չես տիրապետում այդ մեխանիզմներին ոնց ազդել հասարակության վրա, ուրեմն դու չես տիրապետում այդ տեխնոլոգիաներին։ Լավ, թող հիմա այդ պարագայում ինչքան ուզում ես հասարակությանը ասա, սահմանը հորադիզում չի, գորիսում է կամ Երևանի մատույցներում է, այդ հասարակությունը քո մեջ չի տեսնում այն մարդուն, որը սահմանը գորիսից հետ ատանելու հորադիզ։ Չէ, կամ գուցե իրան հետաքրքիր չէ սահմանը։ Հիմա չէ, այս չի տեսնում, ասենք գորիսից հորադիս տանողի։ Հենց որ դու ասենք շահարկում ես ամեն անգամ այդ թեման, չէ, ու քաղաքական առումով, ուրեմն դու պետքա նաև հասարակությանը ցույց տաս, որ ես այն տղեն եմ, որը կարա սահմանը հորադիս տա։ Ինչ է, եթե դու, այսինքն Իշխան Սաղաթելյանը ասել է, որ ինքը գորիսից հորադիս ա տանել ու սահմանը, ինքը չի ասել, ու ցույց է տվել այդ մեխանիզմը ոնց ա տալու, այնտեղ տղակա, որը ժամանակին ասել է, նայեք, այն ու ցույց է տվել հստակ այդ մեխանիզմը, որով հնարավոր է հետ տանել այդ սահմանը, չէ, դե ասում եմ պետք է գնա, ու դեռ հասարակությունը չի հավատացել դրա, հիմա ոչի դնելու, դա դրա համար պարզ է, որ ամեն անգամ հեշտ է հասարակությանը մեղադրել, թե ինչի դուք չեք հաբանանում, այսպես ասած, որևէ հստակ մեխանիզմ եւ քայլ ցույց տվող ուժին չեք հավատում, պարոն Կիվիրյան, որը ամեն օր ասում է սահմանը հորադիզից ասել է գորիս, լավ, թքած ունեն հորադիզի վրա էլ, գորիսի վրա էլ մեծ առումով, հա, չէ, դրանք այսպես ասած, չէ, մարդիկ թքած են նստում, այո, ավելի լավ ադրբեջանցի հետ քան ստեղի, ուրեմն չէ, գիտեք ոնց է, հասարակությունը իրականում թքած չունի, ով այդ հասարակությունը, չէ, հայ հասարակությունը, որն այդ հասարակությունը, հայ հասարակությունը, սա այն հասարակությունն է, որը երաբլուրներ ա լցրել, այս հասարակությունը, եթե թքած ունենալ երաբլուրները, հիմա մի երաբլուրը պահծում է, ուրեմն եթե այս հասարակությունը թքած ունենար, ինքը երաբլուրներ չէր լցնի, որ հասարակությունը ինքը չի հավատում ոչ մեկի այսօրվա դրությամբ քաղաքական ուժերի, թող քաղաքական ուժերը իրանց մեջ փնտրեն դա, ոչ թե իրենց մեղքը գցեն ամեն անգամ հասարակության վրա։ Պարոն Կիվիրյան, պրիչոմ դու հասարակություն, եթե մարդը հրապարակում է տեսանյութ Թուրքի գորշ գայլերի ներկայացուցիչ ծիծեռնակա բերդից, հետո ասում է ժողովուրդ, եկել են ձեռն առնում մեր սրբությունը, 4 օր աղացն թուրքա բռնում կամ էլ չի բռնում, պրիչոմ դու հասարակություն, սա վերաբերմունք է, չէ, աղացն էլ է հասարակություն, ես էլ, դուք էլ, օպերատորներն էլ, բոլորն էլ, այն որ աղացն վերաբերմունք է, թե չէ, այն որ աղացն չի կարողացել բռնել, ահա, դա ԱԱԾ-ի, կամ չի ուզել, չէ, դա ԱԱԾ-ի պատասխանատվությունն է, օրինակ եմ ասում, հիմա ուրիշ մետո լսում են, արա բայեսի հասարակություն ա, վլնա եկ կան իրան սրփատեղիները պղծում են, էլի հասարակության վրա էլ բոշկա գլորում, բայց բա հիմա տեսնում եք, դուք համասում եք հասարակությունը, չէ, դուք եք ասել, չէ, ներողություն, ես ասում եմ հասարակություն, դուք ասում եք հասարակությունը, այս հասարակությունը երաբերուր ա լցրել, այսինքն այտենց հերոս տղեկ ենք տվել, հայրենիքի համար պատրաստ զոհվելու, դա ուրեմն հետո ասում ենք այս հասարակությունը, նայեք, եկել են իրա սրբատեղիները պղծում են, ձեն չի անում, ես հարց եմ տալի, պրիչոմ դու հասարակություն, որ ամեն կառույց ունի իր առաքելությունը, իր գործնեությունը, ճիշտ է, դրա համար հենց սկզբից ես ասեցի հասարակությունը որևէ, հիմա դուք ասում եք հասարակությանը պետք է ցույց տա այդ տղեն հստակ պլանը, որը պետք է գորիսից հորադիս տա, ինքը եթե ուզում է ավելի լայն աջակցություն ստանալ, լայն աջակցություն, ինքը պետք է իհարկե ցանկացած քաղաքական ուժ ավելի հստակ ներկայացնի իր անելիքները, եթե ուզում է ստանալ շատ ավելի լայն աջակցություն, այդ բարակամ ասում եմ հասարակությունը 30 տարի նույն կարկախոսներն ու մի քիչ այս կողմ անգամ լսել է, լավ, այս վիճակում ձեր կարծիքով որն է երկը որն է ամփոփում ենք, ի՞նչ է սպասվում, մի տեսակ տպավորությունը, որ չգիտեմ, Փաշինյանն արձակուրդում է, մի նկար եմ լուսահարապարակում, մեզ կոտորելով քննադատում ենք կամ մեկնաբանում ենք,
Ընդդիմությունն էլ է, վաղ հանրավակ անելու։ Պետք է մտածել ոնց փոխել քաղաքական, ուրեմն քաղաքական այս որակը, որը մենք ունենք։ Սա էսա չի փոխվում, նոր մարդը գալիս է կալանավորում։ Նայեք, եթե չփոխվի, եթե չփոխվի, ապա սա կարող է շատ երկար շարունակվել։ Շատ երկար։ Շատ երկար իշխանություն Փաշինյան, շատ երկար ընդդիմություն Քոչարյան Սերսարքսյան։ Չէ, դե նայեք, թեորետիկ ոչ մեկը չի կարող ասել, թե Նիկոլ ինչքան կմնա։ Կարող է վաղը հիմա ասենք տարբեր չէ, դժվաղ պատահարներ էլ են տեղ ունենում։ Բայց թեորետիկ Լոնդոնում են հիմնականում ելնում։ Ուրեմն դե հիմա, այսպես ասած, լոնդոնյան քամիներն են հասնում տարբեր տեղ։ Ուրեմն, բայց թեորետիկ, այսօրվա դրությամբ ինքը փորձում է ամրապնդել ամեն գնով իր լծակները։ Ինքը փորձում է ավելի ուժեղացնել ռեպրեսիվ ապարատը։ Ինքը իրեն թույլ է տալիս բաներ, գործողություններ, որը անցյալում ինքը չէր հանդգնի անել, ասենք 2-3 տարի առաջ, ընդ որում ես բացատրել եմ, սա ինչի արդյունքն է, սա հենց ընդդիմության պարտությունների արդյունքն է։ Ամեն անգամ, հենց որ նայեք ոնց է, ցանկացած ոլորտում ատենց, միջանձնական, ցեղային, ազգային, պետության, քանի դու չես մտել, այսպես ասած, ճակատամարտի մեջ, ամեն մեկը իրա դիրքերում է, ամեն կողմը ավելի զգուշավոր է, առավել եւս ասենք, իշխանությունը զգուշավոր է, հենց որ ընդդիմությունը, ինքը գիտի կա ընդդիմություն, բայց նա չի մտել հակամարտության մեջ։ Դե մտածում ես, որ կարող է ավելի ուժեղ, կարող է ավելի մեծ ռեսուրսներ տնի, բայց հենց որ դու ամեն անգամ, 3 անգամ մարտահրավեր ես նետում իշխանությանը, ընդ որում, ուրեմն իր հայտարարակ պարտությունից հետո ու պարտվում ես 3 անգամ, այդ իշխանությունը սկսում է հաբրկել։ Մնանք նման իշխանություններ Աֆրիկայում վերջում մարտակերությամբ էին զբաղվում։ Դա 20-րդ դարում կա բազմաթիվ օրինակներ աֆրիկյան պետությունների, որ նման իրավիճակներում այդ ղեկավարները սկսում էին մարտակերությամբ զբաղվել, իրենց հակառակորդներին մասնատում ուտում էին։ Հիմա ես ալեգորիկ իմ հարց, մի քանի հարցազրույցում ժամանակին նշել եմ, որ ընդդիմության պարտությունը կբերի այս իշխանությունների մարտակերություն, եւ դրա վառ օրինակներից մեկը ի՞նչն էր, հենց որ պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը դատանի դահլիճում մահացավ, դա հենց մարտակերության վառ օրինակ է, մարտակերությունը պարտադիր չի լինում, ասենք ուղիղ իմաստով տարատեսակ գործընթացներ նաև ալեգորիկ ցույց են տալիս վերաբերմունքը։ Հիմա ուրեմն այս ընդդիմության, մեր ընդդիմության այս անփառունակ պարտությունները բերեց, որ այս իշխանությունները գնալով ավելի են հաբրգել ու գնալով ավելի են հաբրգելու։ Եվ սա բերելու է, շատ ծանր հետևանքների բոլոր առումներով։ Սա բերելու է, այսպես ասած, քաղաքական դաշտը կայանալու փոխարեն ինքը ավելի է բնաջնջվելու։ Առավել ևս մենք տեսնում ենք, որ ուրեմն ունենք մի իշխանություն, որը իհարկե այսպես շահագործել եւ 18 թվականին վերցրել, նո բազմաթիվ գործոններից է, բազմաթիվ ազդող գործոններից ազատ, ինքը շահագործում էր հասարակության մեջ այն թեման, որ ինքը գալիս է անցյալի արատները վերացնելու, բայց մենք տեսնում ենք, որ ունենք մի իշխանություն, որը, այսպես ասած, իր համար շատ արդյունավետ կերպով հեծնել եւ շահագործում է եւ կատարելագործում է անցյալի արատները։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ձեզ շնորհակալ։ Վելուցաբան Արգիշտի Կիվիրյանն էր Պաստինֆոյի տաղավարում, խնդրու առարկան Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքական պրոցեսները։ Շնորհակալ ենք ուշադրության համար։